Reşentay mı? Dres ertaliyen sahinterso pirovne basestumda. Ara ordinalori xasiyatis. Toraj gerenaya romeli. Suka bala otxit eliya. Samk aulebs muşaups. Dres Reşentay sumas pinslebs. Reşentay mı? Pushkinis ozda xut numarşi mağazya piros masestumra sadat. Dizayneris namuşevrebiya gamu peneli. Հարուզգենայր ասակատեմ դա իղմ դա գանատլաբաս։ Մյս ալոբդի զագուրսկի Սասուլիրով ակադեմի եշի, խածերս պակուլտեց է, ռոսեջի, անսասուլիրով ակադեմիս մոսալվար, դա ալոբդի խածերաս։ Հածերիս գամը մողթա չեմ շեխեպս, ոգետ խատի խո իչ է դեպաս չեմ դեկան զիրպասի թուլաբիտ իմ կոբա, դա մողթա շեխեպա չեմի ուկոյա զիրպաս լիթանեպտան դա զիրպաս կոյպտան։ Ուկե մուշավ կոլեկցի եպսեմ, մե դավիցխը պերվորմանս էվիտ, պերվորմանս էվիտ դավիցխը իմիս գամրով Սամկալուլ է բեր, խոյլ է Սամկալուլ է արը չեմ պիրադի գանցտա, չեմ պիրադի իստորիա, չեմ ծխորովիս էրդի պուրցելի ա Ձիրտադետ իղո դախուրլից գրես, իղո ասի կացի, ասորմուծ զայդ կացի մակսիմ, խովոտուս կացրետ կա կոնտրոլով պուլի է մոսացուվ է բի, անմոսցովիս կարջը էր խուտաբի գավում պենեզ է, իրվելի կոլեկցիա իղո էստի օրմուծ Հազ ուտսանորը արի, ծիրո գավում պենեզ արվա բիրև, դի չեմ ստավ Հիչկոգիս չիտ էբի Սամծուխարոտուս աբետներոտ աղար դարչա ես կոլեկցիա, ես հիչկոգիս պիլմիս մի էրջտագոն է բուլի, իսա կոլեկցիա, շեմ դեկ իխո սակմանոտ գախմանոր է բուլի կոլեկցիա, սույիցիդի, անուրոցա Եկնիկ ուրադան ու մինյան կարջեսալ ձալիան հրդուլի, միսակ մեմ ուղաշ թուլի ռաղացև, այությլը բտ հրդուլ թեմ էպս վեխաբի։ Ձանսա ինտերեսո պեպլիս էվեկտի, ռոմելց ինսպիրացիա մակույնի իխո։ Շեմ դեկ իղո կլիմտիս օրմունց դատի էլ պերյան ու խալատի դը բունըբրիվա մաղորաբելի մի խուտաբարով, թու ես արի չեմ իստորը բիր ատքոնդ ես կոլեկցիաս չեքնա, մաժի ռոցես մեմ մի խալատես, ռոցես խալատո� Հալազը գախմարովուլի ռոմել ծունդատ կեսարի ծնոբիլի ջվարի ծնոբիլի ծարձերիտ, իեսո։ Դա ամեզի ծոտը գամույիցույա աստաս խատաս խովեմ դոր ծնոբիլի է մայի սորեմի ծարձերիտ, իեսո։ Դա Սաբենյորդ կարկիարով պրեսաստու Սամկորուլովիս բրենց ռոմելսած մեղաց արմայով, որեց թորմեց ասի շեքնա թորնիկամ ջրոյպիս կոլեկցիա, ռոմելսեց կամոյիղեն այս ծարձարեշնում, շեմ դեկ մողթա այս ծարձարեպի մայի սուրեպսը։ Շեն դեկ դա ես արի բոլող ալազ է կախմահուր է բուլի կոլեկցիա թուրամետի պլիկուսի։ Սեքշի արարի առավիթարի սկանդալի, սեքսի արի երդերթի իստորիո, ակարի կալիս ամամկացի սասիկոլով ուրդի երթոբեպի ասախուլի ամ կոլեկցիա Սաշոբավ կոլեկցիա կակետես ամծի սուկան, դա երկվ թերտմետի Սաշոբավ անգելուսը պիրոր կոլեկցիս, ողնը մեգունարու առակոմերցի ուլի իկնեպո, դա, այս խոտ իխրոլի մինանքարից Սվարոսկես թուլաբի վերցխլի օքրոս
საოცრებას ვამზადებ იმის გამო რომ პირველი შეხება მე ხარ და ვასახელებ ერთ-ერთი ძალიან ცნობილი ქალბატონი ამ შემთხვევაში მუზარა უფრო რომელმაც ბიძგი მომცა რომ ეს კოლექცია შემეკნა. აქ აღარ იქნება მხოლოდ ვერცხლი ოქრო და ტიხრული მინანქარი. რა თქმა უნდა იქნება აუცილებლად პერფორმანსი სახელს გეტყვით მაშინ. პესი მე შენ მიყვარხარ. ესე რქმა კოლექციის პირველი ისეთი კოლექცია. არ მგონი ეს დეპრესიული გამოვიდეს? არა, საქმეც მაგაშია. აქ არ გჭირდება დეპრესია ეჭვი. ღალატის შემდეგ მომდენო კოლექცია მაქვს უკვე პესი მე შენ მიყვარხარ.